շարունակվել հոգևոր ծառայությունը, պարզապես նրանք պիտի ենթարկվեն զինված ուժերի բարեհոգեբանական գծով վարչությանը։ Ինչով է խանգարում Մայր Աթոռի ենթարկվելը հոգևոր դասի։ Ես իմ բացատրությունը տվեցի, պատճառը որն է, մի բան կարող եմ ասել ձեր հարցին ի պատասխան, բանակում, զինված ուժերում չի կարող լինել երկակի ենթակայություն։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, կան տեղեկություններ, մամուլում նաև քահանաներից մեկն է գրել, իմ անունը չեմ հիշի, որ կարգալույծներին առաջարկվում է 700,000 դրամով գնալ և գնդերից աշխատել։ Ես իմ աշխատավարձի չափ չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ նախարարի հրամանը, որը մենք հրապարակել էինք, բացահայտում է, որ այո, մենք կարող ենք պայմանագիր կնքել Հայաստանում հայ առաքելական եկեղեցու հոգևոր կրթություն ունեցող սպասավորների հետ, որպեսզի նրանք ծառայեն և կատարեն իրենց առաքելությունը։ Աշխատավարձի մասին հիմա խոսել չեմ։ Նկատի ունեմ, որ այդպես փորձում եք ներգրավել նրանց, որ ուրանան, այսպես ասենք, եկեղեցին այդ Դե եթե Հայաստանի Հանրապետությանը զինված ուժերին, բանակին ծառայել ինչ-որ մեկը ուրացում է համարում, դա իր անձնական գործն է։ Խոսքը աշխատավարձի Չէ, Աշխատավարձի չափը, աշխատավարձի չափը նախ մեծ եք ասում, ես նման աշխատավարձի մասին տեղյակ չեմ, բայց բավարար աշխատավարձ կլինի, որը կտարբերվի նախկինում իրենց ստացածից։ Պարոն Պապիկյան, խնդիրն այն է, որ Փաշինյանի օրակարգին Երկրորդ հարցն եք տալի, գուցե երրորդ։ Հստակեցնում եմ պարզապես։ Խնդիրն այն է, որ գնդերեսներին առաջարկվել է Փաշինյանի օրակարգին միանալ այդ գումարի դիմաց, այս է ասում։ Սուտ է, նման բան չկա։ Պարոն Պապիկյան, դուք մասնակցում եք Ինչ արված է հրապարակային, ասում իմ հրամանը նույնիսկ ես բացել եմ, որ այս տարընթերցումները, հեքիաթները Այս այդ հրամանը շատ զուգադիպեց այդ գործընթացին։ Ուղղակի ասում են, որ դուք չեք կարող առանց կաթողիկոսի հետ համաձայնության այդպիսի հրաման տաք։ Հարգելիներս, Հայաստանում բոլոր ինստիտուտները աշխատում են։ Թող բողոքարկեն, թող դիմեն դատարան, եթե այդպես է։ Ես չեմ կարծում, որ այդպես է, ես համաձայն չեմ իրենց հետ, իմ բոլոր գործողությունները իրավաչափ են և տեղին։ Պարոն Պապիկյան, դուք մասնակցում եք վարչաբերին ձեր կնոջ հետ։ Արդյոք ունեք տաղանդներ ու հաջորդիվ ձեզ այդ տաղանդները արտահայտելուց մեկում կտեսնենք վարչաբերդի շրջանակներում, և ասում են, որ դուք անլրջացնում եք պաշտպանության ոլորտը, երբ մասնակցում եք վարչաբերդին։ Կմեկնաբանեք ձեր մասնակցությունը վարչաբերդին։ Անկեղծ ասած, ես ավելի լուրջ հարց էի ձեզանից ակնկալում։ Ցավում եմ, որ նման անլուրջ օրակարգում։ Տաղանդի մասին։ Հարգելիս, մասնակցել եմ, ուզեցել եմ, որ մասնակցել եմ։ Տաղանդներ ունեք, որ հաջորդիվ, օրինակ, վարչապետի պես կարող եք Երբ կարտահայտեմ տաղանդներս, կտեսնեք։ Պարզապես Գևորգ Պապոյանն ասում է, որ ինքը կարողանում է լավ կլառնետ նվագել, դրա համար է երևի։ Ես երաժշտական տաղանդ չունեմ։ Պարոն Պապիկյան, լավ, լուրջ հարց տամ։ Շնորհակալ եմ։ Ես հարց չտվեցի։